Մարդու իրավունքների եվրոպական դատարանն այսօր առավոտյան կայացրած վճռով որոշել է, որ Ադրբեջանը խախտել է իր զինվորական Ռամիլ Սաֆարովի կողմից կասնահարված հայ սպա Գուրգեն Մարկարյանի կյանքի իրավունքն ու դրսևորել է խտրականություն։ Մակուչյանն ու Մինասյանն ընդդեմ Ադրբեջանի եւ Հունգարիայի գործով Մարդու իրավունքների եվրոպական դատարանի այսօր հրապարակած վճռում ասվում է, որ Ադրբեջանը ձախողել է իր սպայի կողմից էթնիկ ադելության հողի վրա իրականացված հանցանքի համար ազատազրկման ապահովումը, ում ներել են ու ապահովել նրա առաջխաղացումը։ Ըստ միեդի Ադրբեջանի իշխանությունների կողմից Ռամիլ Սաֆարովի պատիժը չկատարելու համար որևէ հիմնավորում չի եղել։ Դատարանն արձանագրել է, որ Ադրբեջանը խախտել է Եվրոպական կոնվենցիան, ազատելով հայ սպային Հունգարիայում սպանած և արտահանձնված Ռամիլ Սաֆարովին։ Սպանված Մարկարյանի ու նրա ծառայեկցի ներկայացուցիչներն Ադրբեջանից ու Հունգարիայից դրամական փոխհատուցում չեն պահանջել, այլ միայն արդարադատության իրականացում։ Դատարանը որոշել է, որ Ադրբեջանը դիմումատուներին պետք է 15,143 բրիտանական ֆունտ ստերլինգ վճարի դատական ծախսերի համար։ 16 տարի առաջ 2004-ին Ռամիլ Սաֆարովը Բուդապեշտում ՆԱՏՕ-ի դասընթացների ժամանակ գիշերը կասնահարել էր քնած Գուրգեն Մարկարյանին, ինչպես նաև փորձել էր սպանել դասընթացներին մասնակցող մյուս հայ զինվորականին։ Սաֆարովը Հունգարիայում ցմահ ազատազրկման դատապարտվեց, սակայն 2012-ին Հունգարիան նրան արտահանձնեց Ադրբեջանը։ Այնտեղ ժամանելուն պես Սաֆարովը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից ազատ արձակվեց, հերոսացվեց, արժանացավ բնակարանի զինվորական կոչման և դրամական խրախուսման։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Ադրբեջանի դեմ կայացված վճիռը շատ կարևոր է համարում։ Եվրոպական դատարանի կողմից լիասել թերևս առաջին անգամ վստահ արձանագրվեց Ադրբեջանի Հանրապետության կողմից ու Ադրբեջանի կողմից պետական մակարդակով հայազատության և էթնիկ հայ նկատմամբ խտրական վերաբերմունքի փաստը և հանգամանքը։ Կիրակոսյանի խոսքով դիմումատուների ներկայացված փաստերը, որոնք վերաբերում էին Սաֆարովին Ադրբեջանում ներելուն և հերոսացնելուն, դատարանի համար բավարար են եղել ադրբեջանական կողմի ռասիստական մոտիվը հաստատելու համար։ Մակուչյանն ու Մինասյանն ընդդեմ Ադրբեջանի և Հունգարիայի գործը, այս գործը վերաբերում է նաև Սաֆարովին Ադրբեջանում հերոսացնելուն։ Դատարանը գտել է, թե Ադրբեջանը հստակ հավանություն է տվել Սաֆարովի գործողություններին։ Այդուհանդերձ Ադրբեջանը չի կարող պատասխանատվություն կրել միջազգային օրենքի խստագույն չափանիշների համաձայն, որով պահանջվում է, որ պետությունը ճանաչի այդ գործողությունները իբրև իր գործողություններ։ Սաֆարովի գործողություններն ըստ դատարանի մասնավոր որոշման հետևանք են։ Աղաղակող բռնարարքները հեռու են եղել ադրբեջանցի զինծառայողի պաշտոնական կարգավիճակից։ Միեդը չի կարողացել տեսնել, թե ինչպես կարող էին Սաֆարովի հրամանատարները կանխատեսել վերջինիս գործողությունները, կամ ինչպես կարող է Ադրբեջանը պատասխանատու լինել դրանց համար պարզապես այն պատճառով, որ նա այդ երկրի պետական ծառայող է։ Խաստաբան Նազելի Վարդանյանը, ով դեռ 16 տարի առաջ էր միջազգային ատյաններում պաշտպանում Մարկարյանի իրավահաջորդի շահերը, ընդգծում է, որ դատարանը Հունգարիայի կողմից խախտում չի գտել, այսինքն ըստ դատարանի բավարար ապացույցներ չկան այն մասին, թե այդ երկրում իմացել են, որ Սաֆարովին արտահանձնելուց հետո նա Ադրբեջանում չի կրելու հունգարական դատարանի սահմանած ցմահ ազատազրկման պատիժը։ Իրականությանը չի համապատասխանում, որովհետև բավականին երկար process է գնացել եւ ժամանակին Սաֆարովը դիմել էր արտահանձման եւ մերժել էին եւ դրա հետ կապված բավականին հիմքեր կար, որ իրոք դիմել են եւ մերժվել է եւ այնտեղ այդ մերժման մեջ նշված էր, որ ինքը հերոսացվել է իր երկրում եւ հավանականությունը շատ է, որ ինքը ազատ կարձակվի, դրա համար էին մերժել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին առնչվող վճռին, ապա այն շատ խիստ է, ասում է Վարդանյանն ու ընդգծում, մի այդ վճիռներն ի կատար են ածվում Եվրախորհրդի նախարարների կոմիտեի կողմից։ Կոմիտեն է որոշում, ինչ կարգով է կատարվելու այս կամ այն վճիռը։ Փաստաբանի խոսքով դեռ երկար գործընթաց կա։ Հաջորդ փուլը կլինի, որ նախարարների կոմիտեն կորոշի, թե այդ իրավունքի խախտումների արդյունքում պատիժը որտեղ պետք է կրի Սաֆարովը Ադրբեջանում, թե այլ երկրում։ Չնայած որ մի այդ վճիռն ընդհանուր առմամբ դրական է հայկական կողմի համար, այդուհանդերձ Նազարի Վարդանյանը չի բացառում, որ կքննարկեն մի այդ որոշումը բողոքարկելու հարցը։ Կան դրույթներ, որոնց շուրջ դեռ պետք է մտածեն։